Ողջույն, սիրելի հեծգետիններ, այսօր հոկտեմբերի 31-ն է շաբաթվա առաջին օրը Արեգոր և ես կներկայացնեմ նոյեմբեր ամսվա կանխատեսումը ձեր նշանի համար, բոլոր նրանց, ում արևն է գտնվում և հեծգետնի նշանում և բոլոր նրանց համար, ում ասցենդենտի նշանն է հեծգետինը։ Եվ այսպես ինչ իրադարձություններ են սպասվում, նախ ասեմ, որ հոկտեմբերի 25-ին տեղի ունեցավ արևի ոչ լավ խավարումը և մենք հիմա գտնվում ենք, բոլորս գտնվում ենք խավարման միջանցքում և այն կավարտվի լուսնի խավարումով, որը տեղի կունենա նոյեմբերի 8-ին։ Եվ թերևս հաջորդ կարևոր իրադարձությունը, որ Յուպիտերը կդառնա ուղղընթաց, դա ես հետո կման նրամասնեմ, երբ հասնենք ուրեմն նոյեմբերի 24-ին, որովհետև հենց այդ օրն է լինելու ուղղընթաց։ Եվ այսպես թերևս, քանի որ հիմա մենք գտնվում ենք խավարման միջանցքում, ես հուշեմ ձեզ, որ պետք է լինեք զգոն, ուշադիր, որպեսի կոտրվածքներ չստանաք, որտեղ ձեր սատուրնը գտնվում է 8-րդ տանը, այստեղ ֆինանսական խնդիրներ կարող են լինել և կոտրվածքներ կարող են լինել, ուստի պետք է լինեք շատ զգուշ։ Եվ իհարկե ձեր երեխաների հետ այստեղ սիրո թեման կարող է լինել, ձեր բիզնեսի թեման կարող է լինել, որտեղ հենց այդ առանցքում է, 5-7 և 11 առանցքում է կատարվել արևի խավարումը ի մեծ հաշվով և 5-ում սկսվել է, 11-ում էլ կավարտի լուսինը հենց ամսի 8-ին։ Եվ ասեմ, որ լուսնի խավարումը տեղի կունենա նոյեմբերի 8-ին ժամը 15:02-ին, արևի լուսինը 17 աստիճանում կհակադրվեն և այն տեղի կունենա ցուլի նշանում։ Հետաքրքիր է, որ լուսինը 17 աստիճանում կմիանա ուրանին, որը ևս 17 աստիճան է։ Ի դեպ, ստացվում է այսպես, որ ամսի 8-ին այնտեղ ուրանն է միանում լուսնի հետ, այստեղ էլ արևը Մերկուրի հետ 17 աստիճան, այսպեսի հետաքրքիր զուգադիպություն է ստացվել, որ գիտեք ինչ, լուսինը ցուլի նշանում ինքը էքզալտացիայում է, ուրանը ճիշտ հակառակ անկում է ապրում, ու այս երկուսը միացել են, շատ հետաքրքիր, այսինքն ինչ-որ գործողություններ են կատարվում, միգուցե ձեզ այդքան էլ դուր չի գալիս, բայց բոլոր դեպքերում միգուցե դուք հաշտվում եք այդ ամենի հետ, այսպես կարող է արտահայտվել, իհարկե ինքը օրանանդ բերում է փոփոխություններ ձեր գաղափարակիցների, միգուցե շատ հաճախորդներ ունեք, եթե սպասարկման ոլորտում եք աշխատում, կամ այդպես ձեր լսարանն է մեծ, փոփոխվում է անընդհատ, այս ձևով ևս կարող է արտահայտվել, կամ ասենք օնլայն կապը բավականին մեծ է, ասենք այնպեսի աշխատանք եք տանում, այդպես օնլայն շփումները բավականին մեծ են ձեզ մոտ։ Սա ևս, և ուզում էի թերևս նոյեմբեր ամսին մենք Սևլուսին հետ կապված ինչ-որ գործեր, հարցեր, խնդիրներ չունենք, բայց ուզում եմ նշել, որ այս տարվա համար գոնե միջև տարվա վերջին միանշանակ կմնա դեռևս ձեր նշանում սիրելի խեցգետիներ, և գիտեք ինքը ընտանիքում բերում է որոշակի պրոբլեմներ, և միգուցե այնպիսի բաներ է բացահայտում, որ ասենք ձեր մտքով չէր էլ անցնի, որ կգայք կհասնեք այդ վիճակին, ոմանց մոտ դա կապված է երեխաների հետ, ծնողների, ծնող երեխա, որտեղ հենց երեխայի տեսնում ենք սեկտորում էլ, այդտեղ կատարվեց խավարումը և ինքը նշում է, որ ծնող երեխա հարաբերություններն են այստեղ, այնպես որ այդ դժվարությունը դուք արդեն մյուս տարվանից կթոթափեք և այստեղ արդեն ձեր ֆինանսական հարցերը, այստեղ Սևլուսինը կխառնի ձեր ֆինանսական հարցերը, ինչ-որ պահած գումարներ ունեք, ինքը այդ բոլորը կծախսի մեզ հաճույքով։ Այսպես, 10-ին արևը և արևի և Սատուրնի միջև 2-19 աստիճան, իրանք ոչ լավ ասպեկտացիա կա իրենց միջև, դա նշանակում է, որ ֆինանսական խնդիրներ ոմանց մոտ կլինեն, ոմանց մոտ էլ հնարավոր է, եթե ասացի առողջության հետ է կապված կոտրվածքներ կամ ողնաշարի խնդիրներ կարող են առաջանալ։
որովհետև արդեն 16-ին Վեներան է մտնելու ձեր հիվանդության տոն, իսկ 17-ին արդեն Մերկուրին է մտնելու, տեսնեք, նրանք ովքեր կունենան առողջական խնդիրներ, միգուցե միջև այդ 10-ին ընկնում են ինչ-որ կոտրվածքներ են ունենում, հետո արդեն, այ տեսնում եք, Վեներան է մտնում, Մերկուրին է մտնում, այդպես ինչ-որ հարցեր են առաջանում, և դուք պետք է զբաղվեք ձեր առողջությամբ, պետք է զգուշ լինեք, պարապեք, զբաղվեք սպորտով, գնաք լողավազան և իհարկե 22-ին, երբ արևը կմտնի արդեն 6-րդ տուն, այստեղ արդեն միգուցե ինքը ձեզ կօգնի, որովհետև հենց ձեր հիվանդության տանն էլ տեղի ունենալու նորա լուսինը գիշերը 2:57 րոպե 7 վայրկյան, արևի լուսինը 2 աշճանում կմիանան աղեղնավորի նշանում 24-ին, և հենց այդ նույն օրը 5 րոպե անց Յուպիտերը կդառնա ուղղընթաց, Յուպիտերը կմտնի, գիտեք ինչ, արտերկրի թեման է ստեղ, և նշանը և տունը միանշանակ արտերկրի թեման է ձեզ մոտ, և ինքը կմտնի այդտեղ, որպեսզի վերջացնի այն ինչ-որ կիսատ էր մնացել, հա, կապված այդ խնդիրները, ոմանց մոտ պարզապես իրենց բարեկամների, հարազատների թեման կարող է լինել, սիրած անձնավորության թեման կարող է լինել, կապված արտերկրի հետ կամ հայրենիքի հետ, ոմանց մոտ սովորելու հարց կարող է լինել, ոմանց մոտ աշխատանքի հարց, բիզնեսի հարց, այսպես տարբեր, և իրանք կարծես թե նորից վերադառնան այդ թեմայի, որպեսզի այն ավարտեն, իհարկե Յուպիտերը դեկտեմբերի 20-ին արդեն դուրս կգա, եթե չեմ սխալվում, դեկտեմբերի վերջերին, այո, 25 դուրս կգա ինքը, և ձկանշանից և կմտնի խոյի նշան, դա արդեն ձեր կարիերան է, գիտեք ինչ կարիերա և ընտանիք ես թեման է, և դա ձեզ համար արդեն կկարգավորվի, երբ կավարտեք արտերկրի կամ հայրենիքի թեման, այսպես, և ուզում եմ պարզապես զգուշացնել, որ ավարտվի ամբողջությամբ այս թեման դեռ չի, ավարտվել երեխա, ընտանիք, ծնողներ, բիզնես, սիրո թեմա և այլն, սա դեռ ամբողջությամբ չի ավարտվել, բայց գլխավոր փուլը բոլոր դեպքերում կավարտվի, և դուք ձեր հետագա անելիքները կիմանաք, որովհետև այդպես թեման ամբողջական մյուս տարի կունենա իր տրամաբանական ավարտը։ Այսքանը, սիրելի խեցգետիններ, ասացեք բոլոր ավելորդ իրերից, այն մարդկանցից, ովքեր ձեզ խնդիրներ են ստեղծում ձեզ համար, և բոլոր վատ սովորություններից, եթե ունեք չեք կարողանում միջև այժմ ազատվել, ապա լուսնի խավարումը ձեզ կօգնի, որ դուք այդ ամենից ազատվեք, պարզապես այն բոլոր ծանը, այն հոգեվիճակը, որովհետև Սև լուսինը շատերի ընտանիքներում, ինքը գտնվելով ընտանիքի նշանում, շատերի մոտ է խնդիրներ առաջացրել, և դուք պարզապես փորձեք, որ այս լուսնի խավարումով, որտեղ ինքը բավականին ուժեղ է, այդ ամբողջ հոգուցավը, հոգսը, այդ ամեն ինչը փորձեք թոթափել, դուրս գալ, ազատվել դրանից, դուք ինքներդ փորձեք ձեզ օգնել, և անպայման դա կստացվի, ու դուք կարող եք այդ վիճակից դուրս գալ, լուսնի խավարումը, երբ արդեն լուսինը մարում է աստիճանաբար, մինչև ամսի 24-ը դուք դա կարող եք իրականացնել, այնպես որ ես ձեզ ցանկանում եմ առողջություն, և իհարկե հաջողակամիս, լավ եղեք, մենք կհանդիպենք։